Ողջույն, հարգելի հետևորդներ, այսօր տաղավարից կապվել եմ գրող հրապարակախոս Ռոբեր Քոպտաշի հետ։ Ողջույն, Ռոբեր։ Ողջույն, Գյորգի։ Ինչպես ես։ Լավ, շնորհակալություն ծուն։ Շնորհակալություն։ Ողջույններ Երևանից։ Ռոբեր, այսօր քեզ հետ խոսել ենք մի թեմայից, որը շատ կարևոր է եւ այսինքն այս օրերին շատ է քննարկվում Հայաստանում, խոսքը մասնավորապես Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի այցին է վերաբերում Բաքու, պետական այցով նա այցելեց ժամանեց Բաքու օգոստոսի 18-ից 19-ը, եւ սա ի վերջո կարևոր էր ոչ միայն նրանց երկողմ կապերի, այլ նաեւ տարածաշրջանի համար, եւ պատահական չէ, որ այդ հարցը մեծապես քննարկվեց Երևանում։ Կուզեի քեզ հարցնել եւ քեզ հետ քննարկել թուրքական արձագանքները, թե ինչպես Թուրքիայում փորձագետների մակարդակով մեդիադաշտում անդրադարձան այս այցելությանը։ Ես միայն նկատեցի, որ Թուրքիայում որ շրջանակներ այդ այցը պատմական համարեցին, եւ նաեւ նկատեցին, որ Վլադիմիր Պուտինը մի քանի անգամ հետաձգել է իր այդ ցանկարը, սակայն փոխարենը նա ժամանեց Բաքու։ Ինչ կասես եւ ընդհանրապես ինչպես մատուցվեց այս նորությունը Թուրքիայում։ Այո, Գյորգ, ինչպես որ սիր թուրքական մամուլում ալ համասարանական ասպարեզում ալ ավելի ասպարեզներուն ալ շատ կարևոր այդ մոլով նկատվեց։ Մեկ, այսինքն կանեմ երեսակներով նայվեցավ հարցին, թե միջազգային առումով, քանի որ Ուկրաինա Քուրսկի թեմ հարցագումը թերկի շարունակվի եւ ռուսական հողամասը այլևս ուկրաինական ուժերու ցերքին դա է, այդ օրերուն այսպիսի այցելությունը ստացավ, թե Պուտինի կողմը նշան մնե, նշույլ մնե, որ ցույց կտա, թե կարևորություն շատ չի դարած այդ հարցին։ Ասիկա մեկ երեսակներ, իսկ այսինքն Գովգասի առումով եւ միջազգային առումով ավելի շատ բնական ուժերու գազի էներգիի աճկոն նայվեցավ, եւ անշուշտ Գովգասի ավելի փոքրիկ օրագարկի համար Հայաստան հաղաղության պայմանագիր եւ այլն։ Ըստվեցավ, թե Ռուսիան, քանի որ դժվարության մատնեցավ եւ քանի որ Ադրբեջանը այլևս ավելի հաղթանակ գրող, ավելի հաղթական երկիր մնե, եւ քանի որ Հայաստանը արևի արևմուտք մեդի եւ Պուտինեն Ռուսիային ավելի հերանա, այս քայլով այսով ստացավ, թե Պուտինը ավելի Ադրբեջանի կողմը քիչ մը գշիր այսպեսով Հայաստանին թե Ադրբեջան կողմը դալու չանկի մեջ է, քանի որ ինքը ավելի դժվարությունի իր գազը մանավանդ ձախելու ուրիշ երկիրներուն։ Ստացավ, թե Ադրբեջանի գազը, քանի որ Եվրոպա պետք է հասնի, կհասնի, թերևս Ադրբեջանի գազը ավելի շատ արդացրվի եւ Եվրոպա ձախվի, ասելով ռուսերը Ադրբեջանի գազ պիտի ձախեն, այսպեսով փոխանակումը պիտի լինի, եւ ասիկա երկու կողմերու համար շահի իմաստ պիտի ունենա, եւ անշուշտ Ռուսիա ապտումը, թե ես Կովկասի մեջ մեծ ուժ եմ եւ առանց իմ հրամանովս քայլարնել, ինչպես Ֆրանսան արևմտյան երկիրները գիչանան Հայաստանի կողմը քիչ մը իր ուժը ցույց տա, ռուսյան ած լոզունքը ոտ կողելով Կովկաս Բաքու, գսեթե եսոս եմ առանց ինձի խաղաղությունա ուրիշ բանա չլար, այդ առումով առնվեցավ։ Եվ կարևոր բան մգա վերջին շաբթվա ընթացքում Թուրքիայի մեջ Էրդողանը, քանի որ Իսրայելն աս վերջին տեպկերեն հետո ինչպես ասա, որ ինչպես Արցախ մտանք, Ղարաբաղ մտանք, հիմա Իսրայելը գմտնանք, հոնա գարձեմ Ադրբեջանի մեջ հակաստիտություն մստեղծած այս խոսքերը, որտեղ հաղթականը մենք ենք, Ալիևն ոչ թե Էրդողանը։ Առաջին անգամ, այո։ Այո, ասոր վրա կալնա, այսինքն Էրդողանը գարձեք, թե աչքեն փախցուց, իր սպերնեն փախցուց ասիկա, եւ Ադրբեջանը վիրավորեց, ասոր վրա կալնա անշուշտ զուգատիպություն չեր, կարևոր թե մներ, որովհետեւ որքան որ ես հետևեցի, թրկական պաշտոնական Voyeve ants as Putin-i Baku-ի այցելության մասին շատ համնա չսավ։ Իհարկե կգանք այդ թեմային, բայց միջև այդ միջանկյալ մեկ հարց կուզեի քեզ տալ։ Այ ռուսական դիրքերի ամրապնդումը, հա, որ դու նշեցիր, որ նաև նման արձագանքներ ստացվեց, նաև պաշտոնյաների մակարդակով քիչ արձագանքը, այստեղ գուցե կա նաև խանդի զգացողություն թուրքական կողմում Ադրբեջանի նկատմամբ, կա նման էլեմենտներ թե ոչ։
Շատ մեծ նախատեսություն, այսինքն գազմել չեմ ուզել, որովհետև ի խորը հասկանալը շատ թյուրին չէ։ Իսկ մտահոգություն էր զգացիր, թե ոչ։ Այո, Թուրքիա եւ Ադրբեջանը կորզակցությունը անշուշտ շատ մեծ է, բայց անշուշտ կամ ենա ռուսական աստակ, եւ ռուսական աստակը, քանի որ Թուրքիան հարաբերություններն է հիմա ռուսերու հետ, լավ է, ված չէ, բայց անշուշտ բազմակողմանի է։ Ուրեմն Թուրքիան շատ չուզեր, որ Ադրբեջանի վրա ռուսական աստիճանը շատնա։ Դեսագիտը վստահ է, որ հոնգարկմը գասկածներ եւ կամ սկսություններ եղած է Թուրքիան մոդեն գերելի անշուշտ Ադրբեջան իր հարաբերությունը լավ պետք է բահի եւ ռուսերի եւ ադրբեջանի միջեւ հարաբերությունները գարելի եղած չափով, այսինքն շատ լավ պետք է ալա Թուրքիա շահերը արմավոն համստահ է, որ մոդեն գերելին եւ կարգը բախեր գասկածներ գտնան ու Երբ որ Թուրքիայի նախագահը Իսրայել մտնելու համատեքստում նշեց, որ օրինակ վերես թե ինչպես մեջբերում եմ Թուրքիան մտավ Ղարաբաղ եւ դա հակազդեցություն առաջացրեց, դու նշեցիր, որ Թուրքիայի նախագահի խոսքերը պատահական չէին։ Իսկ քեզ որը կարող էր լինել պատճառը, որ դրդեր Թուրքիայի նախագահի նման հայտարարությամբ հանդես գալ։ Այո, Գարդեմ Էրդողանի վրա ջնշումը շատ է Իսրայելի Բաղեստինյան հարցու առումով։ Ուրեմն ավելի շատ անշուշտ ներքին քաղաքականությունը ներքին քաղաքականության մեջ ցույց տալու համար, թե ինքը ուժով է եւ ուզած գտնանել եւ Իսրայելի թեմ լուրջ է գարկմ քայլեր գնել, ասոր համար իր վրա ջնշումը գսկա եւ ադոր հետեւանքով է, որ հիշեցուց ինչպես Արցախ մտանք եւ այլն։ Բայց անշուշտ ասիկա Հայերուն Հայաստանին ամենամեծ բնտումներն մեկն է, չէ՞։ Ադրբեջանը առանցին չէ, Թուրքիան որ գողքին է, մենք ոչ թե միայն Ադրբեջանի, Թուրքիա եւ Ադրբեջան թեմ գբայքանինք։ Ուրեմն ասիկա խոստովանումը եղավ եւ այդ տեսակետը ազերներու գողմը հագաստությունը ստեղծեց, այդքան որ նշվեցավ, բնտրեցավ, թե թուրք լրակրող Ֆաթի Ալթայնը որ կարեւոր թեմքերը մեկն է, այսին mainstream media image-ը, անսավ թե ազերիջները, ադրբեջանցիները այդքան գոտրված են, որ գարկմը ընկերությունները, Էրդողանը մեծ գարկմը թրկական ընկերությունները այլևս Ադրբեջանի մեջ կորս չի գիտի կարենա առնել։ Ուրեմն ասոնք նշաններ են անշուշտ, մենք միշտ կխորինք, թե այսինքն եղբայրական գաբերի շատ կարևոր են անշուշտ Թուրքիա եւ Ադրբեջան, բայց Թրամնա թերևս անոնսը ավելի կարևոր է։ Ուրեմն Էրդողանն է, քանի որ Ալիևին գողքին է, Թուրքիան Ադրբեջանին գողքին է, ապա Թրամը Ադրբեջանի մեջ թրկական ներդրումները դնդեսական եւ կամ Ադրբեջանի Արցախի մեջ մանավանդ թրկական ընկերությունների ինչպես կոորդինացիա պիտի դեսնեն, ադեոնք եթե վտանգի մեջ ինա, Թուրքիան շահերը վտանգի մեջ պիտի ինա, հոն դեսանք որ շադալ Թերևսա մեր գործածին շատ չափալ ուժեղ չէ Թուրքիա-Ադրբեջան հարաբերությունը։ Գրնա գոդրվի, գրնա հունգարկմը ջեղկեր բացվիլ, Էրդողանին ասենք սխալ է չագերտյալ, ասիկա ցույց տվավ գործեմից։ Այսինքն մեյնսթրիմի փորձագետը կասկած հայտնեց, որ այսինքն թուրքական դիրքերը նույն Արցախում վտանգի մեջ են ընկերությունների մակարդակով։ Այո, այո, ասիկա բացի իբաց նուրինո մեջ եւ վիդեոներով սինքե գարկմը ընկերություն անունը անուն չձվավ, բայց գարձեմ առաջին դարը սավ, որ գարձեմ Քալյոն Հոլդինգն է Էրդողանի մոտ մեծ ընկերությունը, որ այսպես ինք մեծ ընկերություններ կան, որ թե Թուրքիա, թե Թուրքիայի գաբունեցոց ունեցող օդար երկրներ մեջ շատ դրամ շահած են եւ գազկածներ կան, չէ, կան անշուշտ գազկածի երկրություն է, բայց այսինքն փաստը թուղթով դեսած չենք, բայց ատ ընկերությունները արդեն Էրդողանին գբատկանին եւ կամ անոր անձնական ասենք բյուջեին գոտնեն, ուրեմն Քարյոնի եւ կամ ուրիշ մեկ ընկերության Արցախի մեջ ատկ նորարարության շինարարության աշխատությունները մեջ ճագերտյալ դարձյալ անշուշտ Տրամպի դիշահին անո ադոն կուդանկի մեջ գրնա ինալ, չեմ կարծեր որ այսինքն ասիկա պաշտոնական pedagan որոշումի թարնա անշուշտ բայց ցույց մներ նշան մներ, որ ասիկա գրնա լալաբակային, եթե դուք այսպես խոսնիք։ Բայց դա Թուրքիայի Ղարաբաղ նախագահի ասած Ղարաբաղ մտնելուց այդ խոսքից հետո այդ հայտարարությունը։ Այո, այո, ճիշտ այդպես։ Այսինքն շահկափված էր, գուցե։ Այո, այո, ճիշտ այդպես։ Ռոբերտ, եւ վերջին հարցը, նորից մերձավոր արևելյան
ճգնաժամին կուզեի անդրադառնալ, նախորդ շաբաթ Թուրքիա այցելեց Պաղեստինի նախագահ Մահմուդ Աբասը, որին բավական մեծ շուքով դիմավորեցին Թուրքիայի նախագահ եւ այլ պաշտոնատար անձինք, եւ նա նաեւ ելույթ ունեցավ Թուրքիայի խորհրդարանում, որն ուղեկցվեց ծափահարություններով, սակայն այս հարցը կուզեի իմանալ, այս պաղեստինյան գազի ճգնաժամը Թուրքիայում շարունակվում է ակտուալ մնալ որպես մեյնսթրիմ, թե մանավանդ հաշվի առնելով Իրանի պատասխան գործողության մի փոքր ուշացումը, սա արդեն այլևս կորցրել է իր ակտուալությունը Թուրքիայի ներքաղաքական դաշտում։ Այսինքն ներքաղաքական դաշտում, ինչպես որոսիր, միշտ կարևոր է, այսինքն քիչ մը վարժվեցան կանշուշ բոլոր աշխարհը գազային, ինչպես նկարներ, վիդեոներ գուքան, այսինքն չարտերը, սպանությունները քիչ մը մարդոց օրական կյանքի մեջ իր կարևորությունը թերևս կորցում ցույց, բայց քանի որ նշանակի քաղաքական օրեն շատ կարևոր է Մահմուդ Աբասի հատ այցելությունը ասկային ժողովի մեջ դված զեկույցնալ Թուրքիա համար քայլն է, ցույց տալու համար, որ մենք աստեցիկ ենք եւ մենք ուժեղ ենք եւ Պաղեստինյան հարցի մեջ չեր մգրնանք ունենալ։ Չմոռնակ, որ աս բանը ցենարը ծրագրված էր Նետանյահուի ամերիկյա մեջ, սենատի մեջ դաս խոսակցության նույնաժամանակ փոխվեցավ ծրագրանները, բայց անոր գործեր գրնակցելու անոր փոխարենն էր, բայց անշուշտ նույն իմաստը ունի, որովհետև Մահմուդ Աբասը Բաքու ներողություն Գազայի հարցին հետ շատ ավ կարևոր թեմի չի գնար խաղալ, այսինքն Գազայի վրա ոչ աստիճություն չունի, Համասն է այնտեղ, այո, Համասը չի ունենալ արդեն Մահմուդ Աբասը թեվերս ինքը գնկատե որպես թավաճան, Աբասը արդեն իսրայելցիների հետ շատ սերտ գաբեր համերաշխ գերվով աշխատելու եւ այդպես ապրելու չանկին մեջը, երկու կողմին համար, թե Աբասին համար, թե Էրդողանին համար, ցույց տալու համար էր, որ մենք թեր աստեցիկ էինք, բայց միայն խորհրդանշանը ական էր, այսինքն խորհրդական ոյևը արդյունք չի պիտի բերեր, արդեն մորցրել ծավ, չէ, մենք անցյալ շաբաթ, այո, դե համը հարցեց ակտուալ է արդյունք, թե չէ, այո, մենք անցյալ շաբաթ ասինքն դա տեխնոլոգիա պիտի խոսեինք, տեխնիկա արցունեցանք, այլևս այս օրը 7 օր չանցավ թեր, բայց իր կարևորությունը գործում ուսել է, ինչ շատ մի կորդադեմ ասույթը, ինչ ցույց մարդկանց կրապարով, ինչ ցույց մարդկանց էր եւ այդպես ալ երավ։ Շնորհակալություն, Ռոբեր։ Ես շնորհակալ եմ, բարի աշխատություն։ Քեզ նույնպես։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ զրուցում էի Պոլսաբնակ գրող հրապարակախոս Ռոբեր Քոպտաշի հետ, իսկ մենք ձեզ հետ կշարունակենք հետևել տարածաշրջանային զարգացումներին, որոնք որ կարևոր են նաեւ Հայաստանի համար։ Շնորհակալություն, կհանդիպենք։